Ընկերներ, բարեկամներ, հարազատներ, այսօր ընդմիշտ հայրենի հողին ենք հանձնում մեր շատ սիրելի Արամ Կարպիչի մոր թանկագին մարմինը։ Սիրանուշ մայրիկը նաև մեր մայրն էր, բոլորիս մայրն էր։ Նա տեսել էր կոլեկտիվացման, պատերազմի ծանր տարիներ, տեսել էր սով, աղքատություն, հարազատների կորուստ։ Այս ամենը պատանի հասակից ապրել է նաև մեր սիրելի Արամ Կարպիչը։ Ռազմաճակատում զոհվեց Արամիկի հայրը, ինչ աներ խեղճ հայրին։ Առավոտից իրիկուն, արևածագից մինչև արևամուտ, Սիրանուշ մայրիկը հող ու քարից հաց էր քամում և երեխային դաստիարակելու ժամանակ չուներ, երկրին հաց էր պետք։ Բայց փոքրիկ Արամի մեջ բնությունը մեծ ուժ էր դրել։ Նա մենակ հաղթարեց բոլոր դժվարությունները։ Մոր անօգնական չթողնելով, նա փայլուն գնահատականներով ավարտեց միջնակարգը։ Երազում էր ուսումը շարունակել Երևանում, սակայն, ինչպես Արամ Կարպիչն է ասում, գյուղի ցեխը ձյութի պես կպել էր կոշիկներին ու չէր ուզում բաց թողնել։ Արամ Կարպիչը հաղթարեց և այդ դժվարությունը։ Գնաց Երևան, ընդունվեց ինստիտուտ և ուսանելուն զուգահեռ աշխատեց հացի գործարանում որպես բանվոր։ Ինստիտուտն ավարտելուց հետո Արամ Կարպիչը չհեռացավ գործարանից, իր աշխատասիրությամբ և մարտասիրությամբ վայելելով ողջ կոլեկտիվի հարգանքն ու վստահությունը, քայլ առ քայլ բարձրացավ ու վերջապես ստանձնեց գործարանի տնօրենի պարտականությունը։ Երկրին հաց է պետք։ Այս իմաստությունը մեր Արամ Կարպիչն իր հետ բերել է ծանր մանկությունից։ Ընկերներ, շուրջ 10 տարի է ինչ Արամ Կարպիչը ղեկավարում է մեր կոմիտեն և 10 տարի է մենք, նրա կոլեկաները, կարելի է ասել, վայելում ենք մեծ մարդու և քաղաքացու մտերմությունը։ Եթե կուզեք, երկրում ծայր առած վերակառուցումը մեզանում սկսվեց դեռևս այն օրերից, երբ կոմիտեի ղեկավարությունը ստանձնեց Արամ Կարպիչը։ Մենք բոլորս նրան գիտենք որպես հմուտ, բանիմաց ղեկավարի։ Սիրել ենք ձեզ Արամ Կարպիչ և գնահատել, և այսօր մեզ համար դժվար է բաժանվել ձեզանից։ Վերջերս իմացանք, որ կառավարությունը բարձր գնահատելով ձեր ծառայությունները, մենք իմացանք, մենք հպարտանում ենք ձեզանով։
КПСС, Президиум Верховного Совета и Совет Министров СССР сердечно поздравили руководителей Венгрии, венгерский народ с 70-й годовщиной провозглашения Венгерской Советской Республики. Текст этой телеграммы также опубликован сегодня в «Правде». Одна из главных тем сегодняшних газет — открывшийся в понедельник в Москве съезд потребительской кооперации СССР. В его работе участвуют товарищи Горбачев, Рыжков, другие партийные и государственные руководители. Газеты публикуют отчеты и репортажи о первом дне работы съезда. Уже меньше чем через 2 часа, ровно в 9, здесь, в Большом Кремлевском дворце, начнется второй день работы съезда. Его делегация представляет почти 60-миллионную армию пальцев, членов потребительских союзов страны. Им предстоит обсудить большую программу перестройки Союза на подлинно демократических началах. Как говорилось вчера в отчетном докладе и выступлениях делегатов съезда, сейчас назрела острая необходимость избавиться от административно-командных методов управления этой организацией, сделать пальцев настоящими хозяевами своих союзов, которые, в свою очередь, должны стать самостоятельными, самоуправляемыми, высококультурными организациями. Քեզ տղամարդու պես պահիր։ Գայանես մեղք է։ Քեզ ինչ եղավ։ Մայստրոյի հետ չմոռանաս խոսել։ Գործով կընկնի էլի կմոռանա, չէ, Արամ ջան։ Ես վերջին անգամ եմ ասում։ Հեյ, ինչ ես անում կնոջը թամբուրի։ Չի ասի։ Թող փորձի։ Այն օրը գցեմ, որ շունը ձերքից հաց չառնի։ Կան, երբ ամեն մարդ էլ իսկական ընկերոջ կարիք է զգում։ Շնորհակալ երեկվա համար։ Մոզարի։ Արի, մի վախենա։ Չեմ կծի։ Դու ինչի կարիք ունես։ Ինձ թոշակի մի ուղարկեք Արամ Կարպեջ։ Ինչ։ Ես գնալու տեղ չունեմ։ Այդ ինչեր էիր խոսում, այդ ինչեր ասեցիր, այդ ինչ ելույթ ունեցար, լավ այդ բադոսկի աշկաչապ չունես։ Մի քիչ մտածի, շալվար թվերից հետ կհանեմ, չէ։ Պատանի հասակում դուրակ նորով չեմ շունը ձերից հատ չարնի պատանի հասակում հիմար լսում եմ Տխիր լավ էլ մռութներդ մի կախի նստի Բարև ձեզ, ընկերորդան, բարև ձեզ Իմ բախտը ինձ հետ է Ինչ ասեմ
Երեկվա խոսեցի գերեզմանոցում, հա։ Ուշադրություն մի դարձրու։ Չգիտես, այսօր կասի վաղը կմոռանա։ Թոշակի հարցը լուծեցիր, էդ էր կարևոր։ Մորտերը ոչ շոկ չի բռնի։ Կինոյից են եկել։ Հեռուստատեսությունից է։ Վերջերս միտինգները սա էր նկարում։ Բայց մայրը, ես ինչը չեք լսում, որ խոսում եմ։ Կներեք։ Չեմ լսել։ Այս ժողովուրդը խելքը լրիվ թրցրել է։ Չես հասկանում ինչ են ուզում, որ խոսեցին ինչ։ 70 տարի մարդկանց լրացրել են։ Հիմի հազիվ խոսելու իրավունք են տվել։ Չխոսե։ Որ խոսեցին ինչ, ինչ կփոխվի։ Ասում է, լսիր, դու որ ման ես գալիս, կարծում ես նստած չես։ Քեզ ինչ կա, քեզ միայն թվերն են հետաքրքրում, 1000, 10,000, 100,000, իսկ Եղավ, թղթերն ուղարկի մի բան կանեք, տեսնեք։ Այստեղ ինչ ես անում։ Նախագահին եմ սպասում, ձեր։ Հա, մորուք ես թողել։ Թե դուրը չի գալիս ապրել։ Չէ, սազում է։ Փոխվել ես։ Քանի տարի է չենք հանդիպել։ Ինչի ես քեզ հաճախ եմ տեսնում։ Հեռացույցով։ Հասկերար, անպայման սոլֆեջոյի կգնաս։ Շեփորի դասատուին զանգեցիր։ Մի րոպե սպասիր։ Նոր ֆիլմ է, ամերիկյան։ Եղավ, շնորհակալ եմ։ Տեղում է։ Հիմա զբաղված է։ Մի քիչ Ասա Օրդոյանն է ուղարկել։ Արամ Չի, Աստված է։ Ձեզ մոտ են եկել։ Աստված։ Կոմբինատից։ Հա։ Մտիր Լևոն։ Ահա։ Լավ, կհանդիպենք։ Լիլա Բարսեղովնան գլուխը քարով կտա, որ միտինգի կգնա, լսում ես։ Որով ձեզ ընկեր Օրդոյանն ասաց, որ վերջապես համաձայնել եք ստորագրել բազմաչարչար սոյն ակտը։ Լավ, հասկացանք, հետո։ Չեք համբերում, տեր վրազն եք։ Արամ Կարպիչ, հարկավոր է դնել կոլեգիայի նիստի։ Առանց քննարկման ստորագրելու իրավունք չունեք։ Երի սկսեցիր այ Վարդան, բայց ինչ դժվարամարս մարդ ես, հա։ Ամբողջ երկիրը վերակառուցվում է, դու նույնն ես մնացել։ Դո երկիրը վերակառուցվում է, բայց դուք եք բազման։ Դե հերիք է երկիր աղտոտեք, շնչելու ոչ չկա, ժողովուրդն արդեն խեղդվում է։ Մի կողմից քիմկոմբինատ, մյուս կողմից ցեմենտի գործարան, կաուչուկը, երեխաները հաշմանդամ են ծնվում։ Հիմա էլ ձեր կոմբինատով լիճն եք թունավորում։ Խոսեք։ Գնացեք թատերական հրապարակ, այնտեղ էլ խոսեք։ Ընկեր Ղազարյան, քանի անգամ եք դուք անձամբ մեր կոմբինատը փակել տվել։ Հիմա Փառք Աստծո փորձագետների կարծիքը դրական է, ջրի բաղադրությունը նորմալ։ Ընկեր հաշվապահ, դուք քանի անգամ եք մեզ տուգանել, հա։ Տո հազարներ ենք մուծել, խեղդվեցինք, իսկ հիմա դեմոկրատիա եք խաղում, գլոսնաստ։ Չեմ հասկանում, Արամ Կարպիչ այստեղ նստած դուք եք խոսում, հա։ Լավ, գնա։ Ինչպես։ Շատ անհաջող ելույթ ունեցար։ Չհասկացա։ Գնա։ Ստեսություն։ Դե լավ, հասկացանք։ Լիճը, հող, օդը, միայն մեր սերնդին։ Վերջացրինք։ Չէ, դու շատ ճիշտ վարվեցիր։ Շատ լավ տեղը նստեցրիր։ Գիտես ինչ, Շանահիտ։ Քիչ առաջ երբ դու խոսում ես, ես մորս հիշեցի։ Նա իհարկե քեզ նման գեղեցիկ չէր, բայց քեզ նման այդպես ուղղախոս, ճակատին ասող։ Մինչև 18 տարեկան դառնալս ես կարծում եի մայրս ինձ չի սիրում, նախանձում էի ընկերներիս։ Մի խոսքով։ Ղազարյան, մնա քեզ բան ունեմ ասելու։ Նորից ես կորել։ Ես ես երկար սպասեցրի։ Ոչինչ, մեծ Ներող ով։ կլինեք։ Արամ Կարպիչ, ես վաղը գործողում եմ գնում, Արքելանոցում գիտաժողով է հրավիրված։ 2 օրից էստեղ լինես։ Գնում ես։ Խնդրեմ։ Սպասում եմ։ Կարճ Ես կապենք։ կողքի սենյակում եմ։ Արամ Կարպիչ, եթե կարելի է նստեք ձեր աթոռին։
Ոնց որ ժամանակ։ Ալո։ Արտակ ջան, Մամ, դասի։ Արամ Կարպիչ, եթե դեմ չեք, սկսենք։ Մինչև մեր այս հանդիպումը որևէ մեկի հետ զրուցել եք։ Դեռ ոչ։ Որոշեցինք ձեզնից սկսել։ Շատ լավ, ինձնից սկսենք։ Սոված չեք։ Չէ։ Անկեղծ։ Անկեղծ։ Կարող եմ կիսել։ Շնորհակալ եմ։ Թարմ տնական թխվածք է, հաճախան միջմանը ժամանակ չեմ ունենում դուրս գալու։ Ձեր մեկնաբաններին չանեցի, այս իրադարձությունների ժամանակ։ Ինչու՞։ Գլխացավանք եմ պատճառում։ Տգետ են։ Փաստերը թքած կպցրած են։ Լիճի ինձ համար միայն լճի պրոբլեմը չի։ Լիճի ինձ համար իմ կենսագրությունն է, իմ մանկությունը, գեղեցիկ, աստվածարդ գիշերներ։ Լիճը տեսել ես գիշերով։ Լիճի գույն ունի։ Երևի երկնքից է կախված։ Առավոտյան 5-ի կողմերը։ Լիճը կարմիր է, վառ կարմիր։ Ինչ է կարմիր, գիտես։ Որովհետև թունավորում ենք։ Ես մի ընկերուհի ունեի, ասում էր, թե արցունքները խոսել իմանային։ Լճի հետ խոսեք, լճի հետ, լիճն ամեն օր, ամեն րոպե, ամեն վայրկյան պատմում է իր ողբերգությունը, իր ցավերը, իր դարդերը, բայց մենք չենք հասկանում։ Լճի հետ խոսեք, լճի հետ, այո։ Այդ ոնց է։ Բարև ձեզ, լավ եմ։ Լավ ես, հա։ Այո։ Իմ տված ցավական հեռագիրը ստացար։ Այո։ Չլսեցի, ասեցի մի 10 րոպեով դուրս եկեք։ Բայց ես երբ եմ սկահան անելու։ Երբ ասեք, կասատերի միջ, տեղը դուք կորոշեք, թե թողնում եք իմ ճաշակին։ Գառնիկ, սպասիր, կառավարականով է խոսում, զբաղված է։ Շատ է զբաղված։ Շատ։ Իվը գիտեմ, ասելու եք երկի։ Ֆինալը պարտադիր է։ Ямщик не гони лошадей. Мне некуда больше спешить, мне некого больше любить. Ямщик, не гони лошадей. Ականջիս ասա, որ Օրդոյանին նեղացրել ես։ Դե լավ, հիմի սքի մեջ ես, հետո կխոսենք։
դժվար իրագործելի է եւ կպահանջվի երևի 20-ից 50 տարի։ Այն էլ միայն լճի ջրային ծավալը մեծացնելուց հետո։ Իսկ ավազանից կենսացին էլեմենտների, թունաքիմիկատների հոսքը դեպի լիճ կարող ենք եւ պարտավոր ենք կանխել հենց այսօր։ Դրա շնորհիվ մենք մասամբ կկառավարենք բավական բար։ Այդ թղթակցին անպայման համոզիր բեր։ Առաջին անգամ 15 րոպեից արտանետումը կսկսվի։ Թե չէ պրոժեկտորը նյութ կդառնանք, հասկացա՞ր։ Այս հարցն էլ ձեզ ենք ուղղում, ժանդարմ։ Գիտաժողովում հրապարակվեց, թե որքան վնասակար նյութեր են թափում լիճը, ավազանում զարգացող արդյունաբերությունն ու գյուղատնտեսությունը։ Ամեն տարի լիճ են թափվում մոտ 7000 տոննա ազոտ, 400 տոննա ֆոսֆոր, 150 տոննա թունաքիմիկատներ եւ այլ վնասակար նյութեր։ Նյութերի կենսաբանական շրջանառության օղակում խախտվել է սինթեզի ու քայքայման հավասարակշռությունը։ Եվ այդ ամենի հետևանքով վատացել է ջրի որակը, զանգվածաբար ոչնչացել են տեղական ձկնատեսակները։ Արոզես, այդ հեռուստատեսության մեկնաբանը ո՞ր է։ Վիգեն։ Ներողություն։ Խնդրեմ։ Այ Լսում եմ ձեզ։ Այ մարդ մեռակ ես փնտրելով։ Ինչի։ Ոնց թե ինչի։ Բոլորը հավաքված քեզ են սպասում։ Չի հասկացա։ Ախր կես ժամից փորձարկում եմ, չէ։ Էլի չի հասկացա։ Այ մարդ փորձարկում ենք։ Ինչն եք փորձարկում։ Ֆերգեյս նոր զտից սարքավորում ենք ստացել։ Ուզում եք որ նկարենք։ Հա, անպայման պիտի նկարվի։ Մենք դեռ էստեղ գործ ունենք։ Այ ընկեր դա մեզ չի հարկավոր է, վրեմյայից են պահանջել։ Շուտ արեք նստեք։ Գնացինք։ Վրեմյան էր պակաս։ Վիգեն, սվիտրետ հագի, կմրսես։ Չեմ թողնի բացի։ Երանի կրկնվի աչքովդ տեսնես։ Տեսար, ոնց քեզ խափեց տարավետոս լայած շունը։ Ես նման պատկեր իմ մղձավանջներում էլ չեմ տեսել։ Մենք այստեղ կնստենք, քանի բաց չեն թողել հերթական բաժին թույնը։ Էլ ուրիշով պիտի նկարը հանի։ Ես տանոթներ ունեմ, կինոյի, գրողների, ճարտարապետների տներում կօգնեն։ Բաց դիտում է պետք, կամ հենց թատերական հրապարակում կցուցադրենք, երկնքի վրա։ Թող տեսնեն, թող բոլորը տեսնեն լճի սպանությունը։ Ախր ինչի է ժպտում։ Մտածում եմ ինչ սև կատու անցավ մեր մեջ, որ չամուսնացանք։ Շատ անլուրջ մարդ ես։ Զգուշ կնկնաս։ Անա, այդ արի ամուսնանանք։
Հենց այստեղ բացօթյա ամուսնանանք, հա? Բա կնոջի այդպես են առաջարկություն անում։ Գոնե ասիր, սիրում եմ քեզ։ Եթե պետք է ասեմ։ Սիրում եմ քեզ։ Սիրում եմ քեզ, սիրում եմ քեզ, սիրում եմ քեզ։ Էլի ասեմ, սիրում եմ քեզ։ Ո՞ս։ Հա։ Գիտեմ, որ երեխա ունես։ Այսպես խոշոր սև աչքերով տղա է, սովորում է առաջի դասարանում։ Ամուսնուսդ էլ մի տարի է բաժանվել ես։ Տեսնում ես ամեն ինչ գիտեմ։ Մի խոսքով ազատ կին ես գտել։ Հետո, ես կայերևա թուղս ենք նստելու, տուն ունենք, տեղ ունենք։ Հեռու չի գնաս։ Չէ, այստեղ եմ։ Ուր որ է կկրկնվի։ Իջնեմ կամ, ոչ փախա։ Էլի եկավ։ Այսօր քեֆին քեֆ չի հասնի։ Ինչի։ Սատկած ձկների շքերթն է ընդունում։ Այ տղա, այս պլենումում հարցը տանպայման լուծելու ենք։ Կարգին մարդը, կարգին պաշտոն պիտի ունենա։ Հասկացար։ Մոտորերս կոլեգիայի ընդլայնված նիստ կհրավիրես, որոշում կհանես, որ կոմբինատի կեղտաջրերը լճին չեն վնասում։ Հասկացար։ Ազատ Երեմիչ, լիճը ճահիճ կդառնա։ Բա ես քեզ այդպես եմ սովորեցրել։ Հա? Դիրիժորի պես փայտիկդ կտնգես կոլեգիայի անդամների վրա։ Թող մեկ-մեկ խոսեն։ Հա? Ըստ էության։ Լսի, դու ինձ հասկացար։ Ասում եմ ըստ էության պիտի խոսեն։ Սև թուղթը բերեց։ Բարև ձեզ։ Բարև։ Հա, մաղալի չունեք։ Ափսոս։ Պետրոսյանը մեղք էր։ Չէ հա։ Անհեռանկար մարդ էր։ Այս Էլոյանը սրան ձեռք տալ պետք չէր։ Վրաս կրի։ Արդ, 14 օրը խառնել են իրար։ Էստեղ են ասել, լես ռոբյատ շեպ կիլետյատ։ Լավ պլանում է։ Ապրես։ Գելա։ Խմենք։ Խմենք։ Ողոր մի պերեսրոկայի զոյերին։ Ամեն։ Կամաց տո բեգեմոտ։ Դե շուտարա, բերանս չորացավ։ Հա, կներեք։ Բեր։ Ձերքերդ բեր պայի, հենդե հող։ Լոքտալը մորոց ազատ Երեմիչ։ Հարի, մենակ չսեկես, այդտեղ հարի, տուր։ Ալուշ արեք։ Այդտեղ կենացը, աչկաչապը չկործնես։ Սայատնով են ասում է, ով աչկաչապը կործնի, սիցոց խլե մագաս արեքն է բա։ Չէ, չեմ կործնի։ Այս ուտասողի լեզուն տող չորանա։ Կենացը։ Ալուշ։ Սպասի հիմա գալիս եմ։ Սպաս։ Մրսեցի, մի քիչ գնամ տաքանամ ու գամ։
Ուզում եք։ Ինչքան ասեք սպասեմ։ Այդ սառը ջրի մեջ։ Հա։ Թո գրիպ կընկնես։ Ուզում եք միջև լույս սպասեմ։ Այ տղա, եղած կսառեցնես, այդ ոնց ես բրշտալու։ Ար, զոքաչ թե ուղարկել։ Ուժեղ սնոտ։ Կարմիր խնձոր։ Չէ, այս երկիրը ապրելու տեղ չի։ Կինը կոպեկի արժեք չունի։ Այն քաղցր կյանք կոչվածը Ֆրանսիայի նման երկրում է։ Ինչ ուզենաս անես։ Ալենդելոնն է պետք։ Մինչև ձերքդ մեկնես հեռախոսին, Ալենդելոնը կողքդ լինի։ Էլ չեմ ասում այն մյուս բոլոր վայելքների մասին։ Ախր մեզ ինչ է հարկավոր։ Միս է պետք ճարում ենք, դիոր ճարում ենք, իմպորտնի մեբել ճարում ենք։ Մեզ ոչ դելոնն է պետք, ոչ էլ Ամերիկան։ Քեզ ինչ է եղել։ Դու էլ ես դժգոհ երկրից։ Չէ, ամուսնուս հետ պայմանավորվել եմ ժամը 6-ին, 7-ն է դառնում, չկա։ Մի անհանգստանա, քո ամուսնյակին ոչինչ էլ չի պատահի։ Էդ ասա։ Գիտեմ։ Չէ, շատ կարևոր գործով տեղ են գնալու։ Իսկապես, խեղճ կանայք միայն Վարշավիրանոցում են հանգստանում։ Աստված երկար կյանք ու առողջություն տա մորս, գիշեր ցերեկ էլ հետս պարապում է։ Շտովայիդա եմ երկելու։ Հա։ Բոլորիդ կհրավիրեմ։ Եղավ։ Լանդակոլոր ուզում ես։ Չէ, ունեմ։ Լսեցիր։ Տիկին Գանեն Այդայի երկելու։ Ով, այդ զրձուբեցնողը։ Ուր ենք գնում։ Գրողի ծոցը։ Ժամը 6-ին պայմանավորվել էինք մայիստրոյի մոտ գնալ, ինչի ուշացար։ Ես են մարդուն այնքան աղաչեցի, պաղատեցի, իմ ծանր տեղը թեթևացրի։ Նա չի որ արվեստագետ մարդ է։ Վերջի մի կերպ համաձայնվեց, ու այդքան բանից հետո դու ինձ ուշանում ես։ Քո գործերի հետևից ես գնում, իհարկե քո գործերն ավելի կարևոր են։ Միայն քո մասին ես մտածում։ Էգոիստ։
Արամ ջան, քեզ տղամարդու պես պահիր։ По мнению французской печати, потеря 5 тонн опасного груза может свести на нет весь рыбный промысел в этом регионе. Этот мешок еще не успели распечатать, и мы не знаем, сколько в нем денег. Но та груза Ախնոցուր։ Չես լսում, ասում եմ, ակնոցս տուր։ Ինքդ կարող ես վերցնել։ Լսի չեմ կարողանում գոռամ, ասում եմ, ակնոցս տուր։ Կարենս։ Կարենս։ Կարենը յուրմալայում ինչ գործ ունի։ Այ մամ, ես երբ է գնացել։ Առավոտվա ինքնաթիռով։ Ինչ եք խառնվել իրար։ Երեխան մի քիչ մաքրոտ քշում չի կգա։ Ախր դու ով ես որ թույլ ես տվել։ Բա դու ով ես։ Ես մայրն եմ։ Դու ինչ մայր։ Մանկապարտեզով է տարել, դպրոցով է տարել, բերել, ծնողական ժողովով է գնացել։ Ես։ Յա։ Դու ես մանկապարտեզ տարել, դու ես ծնողական ժողովների գնացել, դու ես դպրոց տարել, դու ես մեծացրել, երեխան քոնն է։ Իսկ ես իմ երեխայի հետ որևէ կապ չպիտի ունենամ, ես ով եմ։ Դու չգիտեմ թե ով ես։ Գնա։ Դու գնա Վարշավիրանոց։ Ամուսինդ էլ թող գնա իր գործերին։ Իսկ երեխային հանգիստ է հարկավոր, տատիկ է կորցրել, վիշտ է տեսել, այստեղ մաքուրոտ չկա։ Բա թողնեի ձեր հուսին, դիրեկտորի հետ խոսել եմ։ Դիրեկտորը հասկացել է, դուք չեք հասկանում։ Մամա, մի րոպե լսի։ Չեմ ուզում լսել, խնդրում եմ, ինչ մոտենալ, խնդրում եմ, մի մոտեցիր, ինչ խնդրում եմ։ Մամա, ախր հասկացի, ինչի թույլ տվեցիր, որ գնա յուրմալա, բա որ ամուսնանա մնա։ Շատ էլ լավ կանի, որ կամուսնա։ Ո՞ս թե լավ կանի։ Այո, շատ էլ լավ կանի։ Դες նման ծնողների երեխան պիտի ամուսնանա։ Բա սա ինչ հայր է, հա։ Բա սա հայր է։ Հանցման վտանգավոր տարիքում էր երեխան։ Մի օր մեծավարի նստեց, խոսեց հետը։ Բա գալուստս այսպիսի հայր է։ Բա գալուստս այսպիսի բան կաներ։ Այ մամ, մի րոպե լսի, ինձ լսի։ Չեմ ուզում։ Ուր ես գալուստ։ Արի գնանք, մենք ես տանը տեղ չունենք։ Ես քեզ 1000 անգամ ասել եմ հորս նկարին ձեռք մի դուր։ Հեռու գնա, խնդրում եմ, ինձ մոտենաք, հեռու գնա։ Ծուր կախվեց, սա ինչ է ուզում իզնից։ Մամ ջան, մի րոպե ինձ լսի, ցավը տանեմ, դիմացի, ախր Կարենս գնաց, հանգստացի, դու ուզում ես գնալ, բա ես ինչ անեմ, ես գլուխս որքանին տամ։ Չէ, ես ես տանը մնացողը չեմ, բայց առանց գալուստի զուր գնամ, ասա։ Бывший член Палаты представителей США Ричард Ченни официально вступил в должность министра обороны страны. На присяге в здании Пентагона присутствовали президент страны Буш, руководитель Конгресса и военачальники. Сегодня в Варшаве открывается... Это ինչ ես ուզում անել։ Ուր ես տանում։ Դա ինչ ես անում։ Ուր ես տանում գալուստիս։ Ուր ես տանում այդ նկարը։ Ո՞ր ես մարդուն հանգստով։ Արա չդարձի հանգստով սպասի։ Տանում եմ դնեմ ճամփորդի մեջ։ Ոչ մի տեղ չեմ գնում։ Ոչ մի տեղ, հասկանում։ Ձեր չտաս նկարի ձեր։ Դուր գալուստիս նկարը։ Գալուստիս հետ գործ չունես, ուր ես տանում։ Դուր ես։ Անհարմար եմ չես զգում։ Պաշտոնով մարդ ես, անպատկար դուր։ Հանդաստյարակ, երախտամոր։ Հորս արասները լույսդ բռնի։ Գալուս ջան, այս տաննել ես, այս տաննել կմնաս։
Ապրես Վիգեն, ցնցող շապավեն է, կոմբինատի հերն արիցել ես, ժողովրդին ոտքի կհանենք, տեսնենք հիմա ինչ են ասելու, ինչով են արտարանալու, հանգար չեղափոխենք ես։ Չէ։ Ուրեմն իմացեք, դրանք հիմա մեր բռի մեջ են։ Ուլդ պինպայ։ Գարնի, կարևանի տեր կանգնի, ձմերուկի վրա ենք խաղում։ Տո ձմերուկ լիքն է, սուրջի վրա խաղացեք, որ տալոնով էլ չի չարվում։ Վայ, Անահիտ գրում Մեծ աղջիկս է, այսօր ծննդյան օրն է։ Մաման ուր է։ Գալիս է։ Սպասի, դուր տեսնեմ։ Բարևանայից ջան։ Այսօր դեղ ես, մեզի մոռացել ես, Չեմ մոռացել, ժամանակ չի լինում։ Էդ ինչ կխոսիս։ Հպետի գեղավ։ Գարնիկի կնիկը մոռանալու կնիկը, հա։ Իա, քեզ ինչ եղավ։ Անայդ տիկնոջս կարոդից չխելրծրես։ Իա։ Արի։ Բարև ձեզ։ Բարև Կարինե ջան։ Փոքր աղջիկս է, տաշնագահարու է։ Էնջան։ Ինձ է Վիգեն։ Հիմա հաջելի է։ Ուրեմն երեկոյան։ 100 տարի է Երևանում է ապրում, լեզուն չի փոխել։ Կգամ։ Կգամ քիչ տեսնես, սպասում եմ։ Վիգեն, լավ գործ ես արել։ Անայդ։ Վաղը չուշանաս։ Ահա։ Տեսնես ահեղ դատաստանի օրը որ գա, ով է նստելու եղադրալի աթոռին։ Մարդն է եղավոր, թե մարդուն ճզմող պայմանները։ Կարծում եմ մարդը։ Այդ պայմանները հենց մարդու ստեղծածն են։ Թող դիմանա։ Արեղծված է մարդը։ Ինքը փխրուն գոյության պայքարը դաժան։ Չի դիմանա։ Իսկ դու կդիմանաս։ Ես կդիմանամ, միայն մի պայմանով, եթե ամուսնանաս ինձ հետ։ Ես այդպես էլ քեզ չհասկացա, դու երբ ես լուրջ, երբ ես անլուրջ, երբ ես կատակում, չհասկացա։ Ես միշտ էլ լուրջ եմ ապրել։ Այ հիմա էլ եմ լուրջ։ Ամուսնացիր կհամոզվես։ Հաստատ։ Աննորմալ ես, Վիգեն։ Տեր Աստված, վերջապես իմ կյանքում մի լուրջ մարդու հանդիպելու են, թե չէ։ Այր մեր, որ երկինս ես, օրհնիր մեր ժապավինի աղթանակը, պատժիր մեղավորին։ Բացատրի Անահետին, որ իր փնտրած այդ միակ լուրջ մարդը ես եմ։ Լակոտը շապավենը չտվեց, հա։ Հայրն ասել է, դա գինն է բարձրացնում։ Ես թքել եմ այս դեմոկրատիայի վրա։ Այսօր ամեն գլխից մի տեն դուրս է գալիս։ Շապավենը քեզ էլ ցույց տվեց։ Անելիքդ որոշել ես։ Մտածում եմ։ Դու ավելի լավ է վաղվա կոլեգայի մասին մտածիր։ Դրա մասին էլ եմ մտածում։ Մտքումս ինչ-որ բայց կա, բայց արամ կա չէ։ Լիճը ճահիճ կդառնա։ Մի վախենա Անհոգեցիր, բաջի ջան, գնա, վավա կոլեգային պատրաստվի։ Լավ։ Կանոնց երբ է,
ձեռք տալու չէ, վրեժ խնդիր քաչվի դա։ Վիգեն, երկել սիրում ես։ Չէ։ Ոնց, բա դժվար րոպեներից ինչ ես անում։ Դժվար րոպեներ չեմ ունենում։ Երբեք։ Նայած ինչն եք համարում դժվար։ Ճիշտ ես։ Ճիշտ էլ ուզում եմ ապրել։ Վիգեն, դու իմ տղայի տարիքին ես։ Արի ինձ լսի։ Կասետ տուր ինձ։ Ինչ կասետ։ Ինչ կասետ, այդ որ Անահիտի հետ կոմբինատի արտանետումը նկարել եք, եսի ինչ կասետ։ Շատերն են եկել այդ կասետի համար ինձ մոտ, բայց չի կարծում որ հերթը ձեզ կասնի։ Հա, հիմա էլ ես եմ եկել։ Վիգեն, հավատա։ Դու կարգին խելոք տղա ես, այդ կասետը ոչ մեկին պետք չի։ Ոչ մեկին չես հավատացնի, ոչ մեկին չես համոզի, ոչ մեկին ոչինչ չես ապացուցի, բոլորին ամեն ինչ պարզ է։ Վիգեն, գիտես, որ աշխարհում հարկեր կան։ Հարկեր, չէ, ես սովորական տները նկատի չունեմ։ Առաջին հարկը ենթարկում է վերևինին, վերևինը իր վերևինին, ես վերևինն էլ իր վերևինին մինչև ամենավերև հասնելը։ Քո ճշմարտությունից փշուր անգամ չի մնալու, գիտես։ Ինչ ես ուզում ինձ նման ժամանակից շուտ սպիտակել։ Ինչ ասեմ, ջահել ես, չես հասկանում։ Հավատա, քեզ նման շատ տղերքի ոսկորներ եմ տեսել այդ հարկերի խավար լաբիրինտոսում։ Իսկ ոսկորներից իմացած եղիր ֆոսֆորային սարկայծեր են դուրս գալիս եւ ոչ թե փարոսի կրակ։ Անոնց անգամ կմոռացվի։ Գերեզմանը տաննշան հողաթումբ կլինի։ Ծորոներից էլ պատմելու ոչինչ չի մնա։ Կասետը տուր։ Բարով եք եկել, Արամ Կարպիչ։ Պամանացածներն ուր են։ Չգիտեմ։ Բարձրանանք վերև, խնդրում եմ։ Չէ, Գոնե մի ժամով։ Չեմ կարող, ուշանում եմ, գործով եմ եկել։ Լսիր, ես որ տղա եմ եղել։ Տես թե ուր եմ ասել։ Մուկնուկատու չխաղանք։ Ինչ եղել Արամ Կարպիչ։ Ես որ ասում եմ, ուրեմն մի բան գիտեմ։ Այդ խորհրդավոր ընտրիկներին վերջ տվեք։ Միասին ենք ամեն ինչ արել։ Հիմա ինձ եք պատին դեմ տալիս։ Ես գիտեմ, դու ազնիվ մարդ ես։ Ես էլ եմ ազնիվ։ Իսկ չգիտեք էլ, թե ինչքան եմ ազնիվ։ Բայց ես անվերջներ էլ չեմ կարող, չգիտեմ ինչքան կդիմանամ։ Ցավին կդիմանամ, տառապանքին կդիմանամ, քծնանքին էլ, բայց քո ես դավաճանությանը ո՞նց դիմանամ։ Դե վերցրու էլ մի։ Սա ինչ է։ Վերցրու ասում եմ։ Դա բացես կիմանաս։ Չեմ բացի։ Քեզ ծանոթ թղթեր են քո ստորագրել։ Ինչ ես ում։ Ես կարծեն կռիվ ենք անում, հա դու գիշերը կբացես, հանգիստ կկարտաս, Էմա, ազնվությանը չափը կստուկ։ Էմա, մի գոռա։ Այ կառնիկ անցյալը հին կոշիկ չի, որ մաշես ու դեն գցես։ Վերցրու, այստեղ ուրիշ թղթեր էլ կան։ Կտանես, հոտ կքաշես, մի լավ կողոտոտես, այդ թղթերով էլ աղջկա սավալին կողմից մի նվեր կառնես, վերցրու։ Վերցրու, գնա պատրաստվի վաղվա կոլեգիային։ Դու ինչ ջարդ չունես։ Դու ինչ ջարդ չունես։ Հեռու։ Արամ Կարպիչ։ Բաղաժան տասի։
Արամ Կարպիչ։ Արամ Կարպիչ, մենք կազմել ենք վաղվա կոլեգիայի որոշման նախագիծը։ Լսեք, խնդրում եմ։ Կարդամ լսեք։ Առաջին։ ՀՍՍ մինիստրների խորհրդի 24 հունվարի 1979 թվականի որոշման համարը հետո կպարզենք, լճի ավազանում կառուցված պարարտանյութերի եւ թունաքիմիկատների գործարանի կեղտաջրերը տարիներ շարունակ թափվել են լիճը, թունավորելով ինչպես նրա ջուրը, կներեք մի քիչ ասում եմ, այնպես էլ կենթանական աշխարհը։ Կոմիտեի բազմաթիվ նախազգուշացումներն ու տուգանքները ոչ մի արդյունք չեն տվել։ Ընդհակառակը, գործարանը կառուցում է նոր արտադրամասեր, որոնց կեղտաջրերը վերջնականապես կկործանեն լիճը։ Կոմիտեի ընդլայնված կոլեգիայի նիստը որոշում է։ Հերիք։ Ես գնում եմ։ Ուր եք գնում։ Չգիտեմ։ Գուցե ավելի վերև։ Արամ Կարպիչ, հատուկ որոշում կա։ Այսօր կարելի է բոլոր կայացած, չկայացած եւ նոր կայանալիք որոշումները խախտել։ Նստիր։ Արի։ Խմենք։ Չէ, ես առհասարակ չեմ խմում։ Իսկապես։ Իսկապես։ Ափսոս։ Գիտես ինչն եմ ափսոսում, մի քանի շատ կարևոր ծրագրեր ունեի, երևի չիրականանան։ Ինչ իմանամ։ Ով կգա իմ տեղը։ Կհաջողվի արդյոք նրան։ Իսկ կոլեգյան։ Արամ Կարպիչ, կոլեգյան։ Կոլեգյան անպայման պիտի կայանա։ Կոլեգիայի նիստը հիմա ճակատագրական նշանակություն ունի։ Գիտես ինչ, ըստ էության մենք շատ ենք բարդացնում ամեն ինչ։ Հանգիստ եք, համոզվես։ Երևի կողմ ու դեմ կարծիքներ կլինեն։ Մարդիկ կաշխատեն մեզ շեղել մեր ծրագրից։ Ինձ համար ամենակարևորը քո ելույթն է։ Ճշտապես։ Ելույթը ճիշտ ժամանակին պետք է լինի։ Հանգիստ սպասիր, թող բոլորն արտահայտվեն։ Դու հետևիր ինձ, ես քեզ նշան կանեմ։ Լավ, գնայեմ ձեզ։ Մի անգամ գոնե 10 տարվա մեջ նայիր ինձ։ Այ այդպես նայիր։ Ես ագահ եմ։ Գիտես ինչի։ Որովհետև գյուղացի եմ։ Որովհետև ինչի հասել եմ մեծ դժվարությամբ, տառապանքով, տանջանքով։ Որովհետև վախենում եմ։ Ամեն ինչից, ընկերներից, բարեկամներից, ղեկավարներից, ստորադրյալներից, ընտանիքից, ամեն ինչից։ Ոչ ոքի չեմ հավատում։ Երեկվա ճիշտը ինձ այսօր կարող է սուտ թվալ, այսօրվա սուտը վաղ կարող է ճիշտ դառնալ։ Խճճվել եմ, ահա որ խճճվել եմ։ Ոչ ոքի չեմ հավատում, բոլորից վախենում եմ, բոլորից, ամեն ինչից։ Քեզնից։ Հիշում ես 10 տարի առաջ մայիսի 2-ին գնացել էինք քաղաքից դուրս։ Դու սպիտակ շոր էիր ակել։ Սպիտակ կոշիկներ։ Մազերը թափած չէին, հավաքած էին։ Ձեռքդ էլ չգիտեմ ինչու,
Տաշկինակով կապած էր, չես հիշում։ Չէ։ Չէ, չեմ հիշում։ Իսկ ես անկախ ինձնից հիշում եմ։ Մոռանալ չեմ կարող։ Մորս թաղման օրը ես կխելագարում եմ։ Հանգստացի կարամ կարպիչ, խնդրում եմ։ Սպասիլ, չէ։ Են սիտ մաշող սքոնովա գիտակ ես քո երկն էի լսում։ Քո դեմքներ աչքիս առաջ։ Ես այս մասին չէի խոսի, բայց 2 օրից գնում եմ, չէ։ Դու ինչ էիր երգում 10 տարի առաջ, մայիս 2-ին։ Տես, 10 տարի հիշում եմ։ Տես, սիրո արցունքներ նաչերիս, ծնկաչով, տես, սիրո արցունքներ նաչերիս, ծնկաչով, կաղաչով եմ ես քեզ, մի գնա, սիրելիս, մի տանջիր, մի այրիր, ինձ այդպես, Տես, սիրո արցունքներ նաչերիս, ծնկաչով, Ոնց ես։ Ապրում եմ։ Չամաչեցիր։ Ինչ եմ արել, որ։ Ընկերներ տեստեղ դասադուլ են անում, ցույցի են գնում, իսկ դու թողնում փախչում ես յուրմալա, խխուն չավակելու։ Ես խխունջի չէի գնացել, պապ։ Կարոտել էի քեզ, պապ։
տղամարդ ես դարձել։ Ես երբ մեծացար։ Մեծացա էլի։ Արամ։ Արամ։ Մայստրոյի հետ խոսեցիր։ Չի խոսել մայստրոյի հետ։ Երևի չէ։ Արամ։ Արամ։ Ինչի՞ չես պատասխանում, խոսեցիր մայստրոյի հետ։ Վերջացեք, ոգրավներ։ Լսեցիր, մամա։ Լսեցիր ինչ ասաց։ Ես կործանվեցի։ Արամ։ Արամ, չես համաչում։ Չի եմ ես կան դժբախտ։ Վատղամարտներ կնոջը։ Տեր Աստված։ Հա? Անհարմարել չես։ Ինչի եմ կյանքում ամեն բան էսպես հակառակ ստացվում։ Կործանում ես։ Ես կխոսեմ մայստրոյի հետ։ Արամ, դու չես մարսի։ Բավական է։ Հանգիստ թող ինձ։ Ես քեզ ագրավ ցույց կտամ։ Արամ, հիշի գալու Փորս կապերով աթորիզատորին վարսանում ագրավ չէի։ Կայանես մեղք։ Մարդ դարձավ ճաշակ ձեռք բերեց, ես արդեն ագրավ եմ։ Էդ ինչ ծոխակներ ես գտել, հա, էդ ինչ ծոխակներ ես գտել։ Արամ տղա, չեմ թողնի վայել ես, չեմ թողնի։ Ձորս կտրի դու ես պակաս։ Արամ տղա, դու ինձ լավ չես ճանաչում։ Հենց վաղը կգնամ դատախազի մոտ ու ամեն բան կպատմեմ, փակագծերդ կբացեմ։ Մոռացար աղքատությունը, մոռացար գալուստից փողերը, այնքան օգնեց խեղճ մարդը, որ վշտից մեռավ, հա, գալուստը քո երեսից մեռավ։ Ինքս ամուսնացել եմ քեզ հետ, ինքս էլ կբաժանվեմ։ Այդ մեկը չեղավ։ Ուր ես, գալուստ, ուր ես, գալուստ, ասապասած կհավաքես, մայստրից կգնաս։ Ինձ պետք չես։ Ես քեզ 1000 անգամ ասել եմ հորս նկարին ձեռք մի դուր։ Ման հիմնական ուղղություններից մեկը մեզ ասում է ժողովրդական տնտեսությունը դուրս բերել գիտության, տեխնիկայի եւ տեխնոլոգիայի ավելի արդյունավետ օգտագործման։ Այո, ասացի Արամ Կարպեչև, հիմա կնստեմ։ Ընկեր Սաքսյան, խնդրեմ։ Ինձ հանձնարարել են։ Ներեցեք, որ կազմակերպությունից եք։ Ջրակենսաբանական կայանից։ Շնորհակալություն։ Ժամանակն է վերջապես հաշվի առնել այն հանգամանքը, որ մենք գործ ունենք մի ամբողջական էկոլոգիական սիստեմի հետ։ Դա լիճն է եւ նրա ջրահավաք ավազանը։ Բազմիցս ձեզ ներկայացրել ենք լճի նկատմամբ արմատակալած սպառողական, գիշատիչ վերաբերմունքի անարարկելի փաստերը։ Եվ այսօր ես չեմ զլանա մեկ անգամ եւս հիշեցնել դրանք, որպեսզի բոլորիդ պարզ դառնա, թե որքան աղետաբեր կլինի կոմբինատի նոր գործարկումը։ Հայտնի է, որ վերջին 50 տարում կրկնապատկվել է ավազանի բնակչությունը։ Բազմապատկվել են արդյունաբերական եւ կոմունալ կենցաղային ձեռնարկությունները, որոնց կեղտաջրերի ընդհանուր քանակը կազմում է օրական 50-ից 70 հազար խորանարդ մետր։ Այնինչ 1-2 տասնյակի հասնող կենսաբանական նախնական մաքրման կայանների ընդհանուր արտադրողականությունը չի անցնում 10,000 խորանարդ մետրից։ Տարեց տարի աճում է գյուղատնտեսական նպատակներով օգտագործվող հանքային, օրգանական պարարտանյութերի, ինչպես նաեւ թունաքիմիկատների քանակությունը, որի մեծ մասը ի վերջո լիճն է լցվում։
Եթե կարելի է այսպես ասել, լիճը գերհագեցած է կեղտաջրերով ու թունաքիմիկատներով։ Լրացուցիչ ամեն մի կաթիլ թույնը կործանարար է լճի համար։ Իսկ կոմբինատի նոր արտանետումները կաթիլներ չեն, եւ դուք դա լավ գիտեք։ Մենք կտրականապես դեմ ենք ոչ միայն այս կոմբինատին, այլև ցանկացած պլանավորվող այլ շինությունների կառուցմանը, եթե դրանք կարող են մազաչափ անգամ վնասել լճի մաքրությանը, այսքանը։ Ընկերներ, ինչ խոսք։ Այն, ինչ մենք լսեցինք նախորդ ելույթից, իհարկե ճշմարիտ է։ Ավելին, ես պետք է հիշեցնեմ, որ նման վիճակում են գտնվում մեր մոլորակի շատ ու շատ լճեր։ Ողջ մարդկության եւ հատկապես մեր առաջ հիմա խնդիր է ծառացած կանգնեցնել լճերի աղտոտման process-ը։ Մենք պարտավոր ենք, ուղղակի պարտավոր ենք վերադարձնել գալիք սերնդին նրանից պարկ վերցրած անաղարտ բնությունը։ Սակայն ինչ վերաբերում է թույնի կաթիլներին, ընկերներ, խնդրեմ, ես կարող եմ ներկայացնել այն բոլոր եզրակացությունները, որ մեզ տվել են համապատասխան հանձնաժողովները։ Մաքրման նախնական կայաններով անցնող կեղտաջրերը բացարձակապես անվնաս են դառնում լճի համար։ Ես վերջացրի։ Շնորհակալ։ Գարնիկ խոսի։ Գարնիկն ուզում է խոսել։ Գարնիկը մեր ջրային ռեսուրսների բաժնինքից հանձնաժողովի նախագահն է։ Բոլորը Գարնիկ են ասում։ Ինչու՞։ Դու հայրանուն չունես։ Ընկերներ, չի բացվում, ընկերներ, Ջուր տվեք։ Արգարնիկ։ Վերցրու, վերցրու։ Ես Մինչև Գարնիկի գալու գուցե ես իմ խոսքը ասեմ։ Չէ, սպասենք։ Հիմա կգա։ Ես եմ ուզում խոսել։ Սպասենք Գարնիկին Անահիտ։ Ես քեզ զայն կտամ։ Նստիր։ Մեռավ։ Ինչ։ Ո՞վ մեռավ։ Գարնիկը մեռավ։ Գարնիկ! Գարնիկ! Դու զանգեք շտապ։ Էմայի։ Ասեք դու շտապ գա։ Ընկերներ, սպասեք։ Շտապով զանգեք։ Գալի հավաքվեք, օդ տվեք։ Ընկերներ, մի կողմ քաշվեք, օդ տվեք։ Անահիտ վեր կաց։ Լուսամուտը բացեք։ Հիմա հանգստացիր Անահիտ։ Վերցրեք նրան։ Հիմա եմ հասկանում, թե ինչ էր ուզում ասել։ Առավոտը ձանձրում էր, ծիծաղում էր, լաց էր լինում։ Ասում էր կոլեգիան պիտի փայտեցնեմ Անահիտ, հենց բացեմ բայսակս։ Շեֆի դիպլոմատն է։ Ալո։ Ալո։ Ալո։
Ալո, ալո, շտապօգնությունից է, խնդրում եմ կար ձևակերպեք, այո, Սիրավյան Գարնիկ Արմենակի, սիրտն է, սիրտը։ Մանչուկս, երեխան երբ կծնվի ճիչ կարծակի, ու այդ ճիչը լաց է կամ ուրախություն, գուցե տխրություն մինչև հիմա է, չգիտեմ, բայց այդ ճիչը ամենամաքուրն, ամենազուլալը, ամենաբարին, մարդն իր ողջ կյանքում պիտի փնտրի այդ ճիչը, եթե գտավ ուրեմն սուր չի ապրել այս աշխարհում։ Ներսարին մում վարի, կարոտել եմ քեզ, ինձնից հեռու մնա,
Այո, Այնտեղա։ լսում եմ ազատիրը։ Ես ուր ես գորել։ Շնորհավորում եմ։ Բյուրոն քեզ հաստատեց։ Իմիտեղ ես ասեմ, թե թողնեմ կոճաշակին, հա? Կարգին մարդուն, կարգին պաշտոն։ Ես ինչի տենը չեմ լսում։ Արամ։ Արամ։ Հայրենիք չեն ընդրում, հայրենիքը տրվում է ի ծնե, փոքր է թե մեծ, սա է մեր հայրենիքը, և նա մասն է ողջ մոլորակի, սիրելով ու պահպանելով մեր փոքր հայրենիքը, մենք սիրում և պահպանում ենք ողջ մոլորակը,